Հավատում եք, որ այլևս պատերազմ չի լինելու եւ ձեր կարծիքով արդյոք Նիկոլ Փաշինյանը կարող է բերել խաղաղություն։ Նման երաշխիք որևէ մեկը չի կարող տալ։ Այսօր որևէ երկիր երաշխավորված չէ պատերազմից։ Ընդհանուր մինչև Շվեյցարիայի նման երկիրը, որը ամբողջ աշխարհի ֆինանսական կենտրոնն է նաև համարվում, երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին վտանգված էր։ Այսինքն Հիտլերը ոչ թե չմտավ Շվեյցարիա նրա համար, որ վայ, այնտեղ գտնվում է շվեյցարական բանկը եւ ամբողջ աշխարհի հարստությունը, այլ այդ ժողովուրդը պարզապես պատրաստ էր պատերազմի։ Հրահանգավորվեց առաջի գիծը հետ քաշել, քաշվել սարերը, օգտագործելով տեղանքը, պայքարել գերմանացիների դեմ։ Այսօր Շվեյցարիան, որը համարվում է ամենապաշտպանված երկիրը միջազգայինորեն, Շվեյցարիայում բանակ չկա, մարտավարություն չկա, ռազմական զենքեր չկա, չի նորացնում, չի թարմացնում իր զինատեսակները, իհարկե թարմացնում է։ Խնդիրը այստեղ մեր կառավարության տհասության մեջ է, եթե կարելի է այդպես ասել, որ հավատում են ընդամենը խոսքերի։ Իսկ թղթով եկած խաղաղությունը ինչ որ բան, ինչ որ մեկը կարող է երաշխավորել։